Հարգելի իմ դիտորդ, ուրեմն ես հարց էի ստացել YouTube-ում, թե Հայաստանում այս սանձարձակությունը, որը տեղի է ունենում, կապված է գաղտնի գործակալության հետ կամ գաղտնի կազմակերպությունների հետ, թե ոչ։ Ես ստացել եմ հորար քարտեզ, ուրեմն որի պատասխանը հիմա ուզում եմ, քանի որ հարցս վերաբերվում էր կազմակերպությանը, աստղագուշակության մեջ, հատկապես 7-րդ, 10 և 11-րդ տների համատեքստում, սա շեշտադրում է, որ այս հորար քարտեզը կապված է կազմակերպության կառույցի, ղեկավարության և թաքնված գործընթացների հետ։ Ղեկավարություն և կառավարում 10-րդ տուն Արեգակ։ Ուրեմն միջին երկինքը գտնվում է 10-րդ տունը, որը պատասխանատու է կազմակերպության կարգավիճակի ղեկավարության համար, գտնվում է կշեռքում, նույն տեղում գտնվում է նաև Վեներան։ Սա ցույց է տալիս, որ արտաքուստ կազմակերպությունը փորձում է պահպանել դիվանագիտական, օրինական, հաշվեկշռված տեսք կամ զբաղվում է ֆինանսներով և հանրային կապերով։ Սակայն Արեգակը, իշխանության խորհրդանիշը և լուսինը գտնվում են 7-րդ տան առյուծում։ Սա նշանակում է, որ իրական ազդեցություն ունեցողները կամ ղեկավարները կենտրոնացված են արտաքին գործընկերների, հակառակորդների կամ հանրային իմիջի վրա և կազմակերպության ներսում կա ուժեղ էգոների բախում։ Թաքնված սանձարձակություն 12-րդ տուն և Պլուտոն։ Գաղտնի գործընթացները հստակ երևում է 12-րդ տան գաղտնիքներ, թաքնված թշնամիներ, կուլիսային խաղեր, սա ցույց է տալի Պլուտոնի միջոցով, որը գտնվում է հենց ասցենդենտի տան սահմանագծին։ Պլուտոնի ռետրոգրադ վիճակը և դրա լարված ասպեկտները, կարմիր գծերը, Արեգակի և լուսնի հետ հուշում են, որ կազմակերպության ներսում հիմա տեղի է ունենում իշխանության թաքնված չարաշահում, ֆինանսական կամ ազդեցության լուրջ վերաբաշխում, որը փորձում են թաքցնել հանրությունից։ Կազմակերպության աշխատակիցները և ներքին վիճակը 6-րդ տանը աշխատակիցներ, ներքին գործընթացներ գտնվում են լուսին Յուպիտերի հետ միացության մեջ։ Սա նշանակում է, որ շարքային աշխատողների կամ ներքին օղակների մակարդակով դժգոհությունները կամ խնդիրները չափազանցված են, Յուպիտերն է դա ասում, իրավիճակը հասունացել է և պատրաստ է պայթելու առյուծի ազդեցության տակ։ Ֆինանսական իրավիճակը 2-րդ տուն։ Սա կազմակերպության բյուջեն է, ռեսուրսներն է, որտեղ գտնվում է Սատուրնը և այն էլ ռետրոգրադ դիրքում։ Սա խոսում է ֆինանսական սահմանափակումների, ձգձգումների կամ անցյալից եկած չլուծված հարցերի մասին, ինչը կարող է հանդիսանալ ներքին կոնֆլիկտների գլխավոր պատճառը։ Ուրեմն հիմնական շահառուն արտաքին ուժերը կամ խոշոր գործընկերները 7-րդ տուն, ովքեր են քարտեզում ամենաուժեղ դիրքում, ովքեր ունեն Արեգակը, որը գտնվում է իր սեփական նշանում այռույցում, հենց 7-րդ տունը։ 7-րդ տունը ներկայացնում է արտաքին գործընկերների, հակառակորդների, մրցակիցների կամ այն կողմին, ում հետ կազմակերպությունը պայմանագրային հարաբերությունների մեջ է։ Իրավիճակը սանձարձակության հետ կապված, թե որն է շահը, ամենից շատ ձեռնատու է դրսի խաղացողներին կամ այն անձանց կազմակերպություններին, որոնք հակադրվում են տվյալ կազմակերպության կամ տվյալ ժողովրդի հետ։ Նրանք ունեն մեծ իշխանություն, ազդեցություն և վստակ վերահսկում են իրավիճակը։ Կուլիսային կառավարիչ 12-րդ և առաջին տների սահմանագիծը, ովքեր են Պլուտոնը, որը գտնվում է ասցենդենտի վրա և կառավարում է գաղտնիքների տունը։ Սրանք այն մարդիկ են, ովքեր գործում են ստվերում, կուլիսների հետևում, իրականացնում են գաղտնի գործընթացներ։ Նրանց ձեռնատու է այս քաոսը, սանձարձակությունը, քանի որ դրա միջոցով նրանք իրականացնում են իշխանության կամ ֆինանսների վերաբաշխում։ Լարված ասպեկտները ցույց են տալիս, որ նրանք ճնշում են գործադրում կազմակերպության ներքին օղակների վրա և իրենց կամքը թելադրելու համար։
ովքեր են տուժում եւ ումը ձեռնատու չէ։ Շարքային աշխատակիցներ 6-րդ տուն, Լուսինը եւ Յուպիտերը 6-րդ տանը հուշում են, թեև սովորական ժողովուրդը կարող է մեծ սպասելիքներ ունենալ կամ հույսեր փայփայի Յուպիտերի հետ կապված, բայց պարզապես ժողովուրդը օգտագործվում է։ Մեծ խաղի մեջ է օգտագործվում։ Հորար քարտեզը ուրեմն ինչա ցույց տալիս, որ հիմնական շահառուն արտաքին ազդեցիկ կողմն է, 7-րդ տան ուժեղ արեգակ եւ ստվերային կառավարիչը, ասցենդենտի վրա գտնվող Պլուտոնը։ Գաղտնիության բացահայտում, քանի որ 12-րդ տան գաղտնիքներ կառավարիչ Սատուրնը գտնվում է 2-րդ տանը, ֆինանսական կամ ներքին թաքնված գործարքներ վաղ թե ուշ ազդելու են կազմակերպության բյուջեի եւ ռեսուրսների վրա։ Սա իրենց կարմիչսկի, այնտեղ հարց էր տրված, կարմիչսկի իրենք պատասխան տալու են, թե չեն տալու։ Բայց այստեղ շատ ավելի խոսուն բաներ կար, ուրեմն քանի որ ամբողջ Հայաստանի պետական մակարդակով, եթե մենք նայում ենք ըստ մունդան քաղաքական աստղագուշակության այսպես նշանակությունով, ումն է ձեռնատու, ով է հիմնական շահառուն, արտաքին ուժերը, այլ պետություններ կամ միջազգային կառույց, 7-րդ տուն։ 7-րդ տունը քաղաքական աստղագուշակության մեջ ուրեմն պատասխանատու է արտաքին գործընկերների, այլ երկրների բացահայտ թշնամիների, մրցակիցների համար։ Այստեղ գտնվող ուժեղ արեգակառուցում հստակ ցույց է տալիս, որ Հայաստանում տեղի ունեցող այս անձարձակություններից կամ քաոսից ամենամեծ օգուտն ու շահը ստանում են արտաքին խաղացողները։ Նրանք ունեն մեծ ազդեցություն եւ վերահսկում են ամբողջ այս իրավիճակը։ Սֆերային կուլիսային խմբավորումներ, 12-րդ տուն Պլուտոն, ասցենդենտի վրա գտնվող Պլուտոնը ցույց է տալիս երկրի ներսում գործող թաքնված օլիգարխիկ կոռուպցիոն կամ կուլիսային ուժերին, որոնք կառավարում են գաղտնի պրոցեսները եւ նրանց ձեռնատու է այս վիճակը, քանի որ ստվերում նրանք իրականացնում են ազդեցություն եւ ֆինանսների վերաբաշխում։ Մին ժողովուրդը իրար ուտելով է զբաղված, իրենք իրենց այսպես գաղտնի գործերը տեղին անում են։ Երկրի տնտեսություն եւ բյուջե, 2-րդ տուն Սատուրնի դիրքը 2-րդ տանը հուշում է, որ այս ամենի հետևանքով երկիրը կանգնած է տնտեսական լուրջ խնդիրների, բյուջեի սղության կամ ֆինանսական կորուստների առջև։ Որն է այս ամենի իմաստը, իշխանության եւ իմիջի պահումը, 7 եւ 10-րդ տներ։ 7-րդ տան Լուսինն ու Յուպիտեր առյուծում հուշում են, որ հանրության մատուցվող ինֆորմացիան չափազանցված է կամ օգտագործվում է որպես էմոցիոնալ մանիպուլյացիա։ Միտեղ եղավ սպանություն, ոստիկանները հասան, այսպես եղավ, այնպես եղավ, բայց դրա դրդապատճառը ինչու եղավ։ Ինչու եղավ։ Որտեղից այդ զենքը, որտեղից այդ նարկոտիկը, ոչ մեկին դա հետաքրքիր չի։ Ու մեկ էլ այսպես կինոյի տղեկն եկան, Սուպերմենի հագուստով, ձեռները սենց օլորեցին, մարդու քիթը սենց գետին քսելով տարան, բայց որտեղից է գալիս այս բեսպրիդելը։ Երկրի այս վիճակը արտաքին աշխարհաքաղաքական ուժերին է ամենաշատը ձեռնատու եւ երկրի ներսում գտնվող ստվերային կառավարիչներին։ Այստեղ եթե նայում ենք ղեկավարությունը, այն որ ամբողջ օրը իրար են քլնգում հիմնական գործերը թողած տեղյակ են, դե իհարկե տեղյակ են, հենց իրենց ձեռի գործն է։ Սա նշանակում է, որ ղեկավարությունը հիմնական որոշումը կայացնողներին նշանակումներ անողները պատկերված են 7-րդ տան ուժեղ արեգակով, նրանք ոչ միայն տեղյակ են, այլև ամբողջությամբ վերահսկում են այդ սանձարձակության ընթացքը։ Տեսակ ինչ արագ ոստիկանները արձագանքեցին, տեսակ ինչ արեցին, տեսակ այս մի օլիգարխին սեփականատիրոջը կամ բարեգործին ձեռքերը ոլորեցին, այս արեցին, այն արեցին, կինոյի տղա են խաղում։ Բայց սա գիտակցված քողարկում է։ Վեներան MCS-ի վրա է,
բարձրագույն ղեկավարություն, ամեն ինչ անում է, որպեսզի արտակուստ ամեն ինչ օրինական եւ հաշվեկշռված երևա։ Սա բերում է կշռքի նշանը, ինչը նշանակում է նրա գիտակցաբար թաքցնում են իրականությունը։ Թաքնված հրահանգներ Պլուտոն ասցենդենտի վրա, գաղտնի գործընթացներ եւ հրահանգները գալիս են հենց վերևից։ Քարտեզի լարված ասպեկտները հաստատում են, որ նշանակված անձին կատարում են հստակ դրված ստվերային պլաններ։ Տեսեք, ժողովրդի պառակտում, ինչն է ամենաշատը իրանց պետք, ժողովրդի պառակտում, Լուսինը եւ Յուպիտերը 7-րդ տան։ Մունդան աստղագուշակության մեջ Լուսինը խորհրդանշում է հասարակ ժողովրդին, այն գտնվում է 7-րդ տան բացահայտ թշնամիներ հակադրություն եւ ազդեցության տակ։ Սա նշանակում է, որ ժողովրդի էմոցիաները, դժգոհություններն ու ուժը ուղղված է ոչ թե իրական մեղավորների, այլ հենց իրար դեմ։ Յուպիտերը չափազանցնում է այս ատելությունն ու հակամարտությունը, ստեղծելով արհեստական բարիկադներ հասարակության ներսում։ Ինչ եղավ։ Հիմա այսօր 13 տարեկան երեխան իր ձեռքին զենք ունի։ Կամ նարկոտիկի ազդեցության տակ է։ Սա տրվեց հնարավորություն, այսինքն չհսկվեց այս ամեն ինչը եւ այսօր համարյա թե բոլորի տանը այս տեսակ բաներ կան կամ օգտվում են այսպես չգիտես ինչերից հրահարում են, ասում են ընդունենք վեճի բռնվի, մենք քեզ այսքան գումար կտանք, քեզ զենք կտանք, քեզ նարկոտիկ կտանք, հրահարի ու մի հատ այսպես մարտաֆիլմ հիշեցնող դեպք է տեղի ունենում ու այսպես մեկ էլ գալիս են ոստիկանները, քննիչները, ես շատ գիտեմ ովքեր, այսպես ու սկսվում է արդեն կինոյի սցենարն է գնում, հա, իրանք դառնում են, տեսեք Նիկոլի ժամանակ ինչ ձև է հսկվում, ինչ պունկտուալությամբ է այս ամեն ինչը աշխատում, բայց ով է դրա դրդապատճառը, ով ինչի համար զենք որտեղից, այս նարկոտիկը որտեղից կամ այս ժողովրդի մեջ այս ատելությունը որտեղից, հա, սևեր, սպիտակներ, արցախցի, հայաստանցի եւ այլը, որտեղից, հա, քոչոյականներ, սերժականներ, նիկոլականներ, այնտեղով էր ուժեղ հայաստանցիներ եւ այլը, որտեղից։ Սա ուշադրության շեղում է։ Դա է ասում արեգակա առուցում, քանի դեռ հասարակությունը զբաղված է ներքին կռիվներով եւ իրար դեմ դուրս գալով վերևում գտնվող ուժեղ արեգակը ղեկավարությունը արտաքին ուժերը ազատորեն իրականացնում են ծրագիրը, այսինքն ինչ է լինում վառան այսպես կամուրջի տակից ես իմ որտեղանքից մարդ հանելով այնքան են դժվարացրել կյանքը կամ ընդունենք ավտորիտետնի այսպես տղեկը այնքան է սեղմում սովորական մարդուն, որ իրան էլ այլ ընտրանք չի մնում, հա մարդը պարտքերի մեջ է, դժվարացել է կյանքը, իրան ինչ է մնում, կամ կախվել, կամ քցվել, այսինքն դրդա պատճառը ու ինչ է լինում այստեղ արդեն մենք շեղվում ենք բոլորով այդ լուրի, փորձում ենք տրամաբանական լուծումներ գտնենք, փորձում ենք այսպես մենք էլ հա այսպես քննիչի դեր տանել եւ այլը, միշտեռ իրականում նման իրավիճակներ ավելի հաճախակի է պետք, սա թուլացնում է հենց մեր երկրի ամրությանը, հա, խփում է հենց մեր ժողովրդին։ Հիմա ուշադիր լսեք, 7-րդ տան ուժեղ արեգակը, Ադրբեջան եւ Թուրքիա։ Արտաքին թշնամիներ 7-րդ տուն պետություն քարտեզում պատասխանատու է եւ բացահայտ հակառակորդների տուն է թշնամի երկրի նրանց եւ հարաբերությունների համար բացարձակ իշխանություն։ Այս տանը գտնվող արեգակա առյուծը նշանակում է, որ ամենաուժեղ դիրքերից մեկում են իրենք, ճնշում են գործադրում մեր իշխանության վրա եւ իրենք են թելադրում Հայաստանում տեղի ունեցող ամբողջ իրադարձությունների կանոնները։ Լուսնի եւ Յուպիտերի միացությունը, սա նրանց շահերն է, ժողովրդի մանիպուլյացիա, նույն 7-րդ տան սահմանագիծն է գտնվում
Լուսինը, հայ հասարակությունը Յուպիտերի հետ միացած, սա ցույց է տալիս, որ մեր հասարակության էմոցիաները, ներքին վախերն ու պառակտումները ուղղակի կառավարվում եւ մեծացվում են Յուպիտերի հենց այդ արտաքին ուժերի կողմից։ Պլուտոնի ճնշումը ստվերային պայմանավորվածություն, կուլիսային պահանջներ։ Ասցենդենտի, ուրեմն Հայաստանի վրա գտնվող Պլուտոնը, որը լարված ասպեկտներ ունի 7-րդ տան հետ, հաստատում է, որ տեղի ունեցող սանձարձակությունը, մաֆիան եւ ներքին քաոսը, ուրեմն արդյունք են արտաքին ուժերի Թուրքիա-Ադրբեջան կողմից պարտադրված ծանր ստվերային ճնշող պահանջների եւ որոնք ներսից իրականացվում են գաղտնի համաձայնությամբ, փոխանակ վերահասկեն նարկոտիկը ուր գնաց, զենքը ուր գնաց, ինչ էս մարդու մոտ զենքով, թողնում են այդ ամեն ինչը կիրառվում, օգտագործվում, նոր վրա են հասնում։ Ադրբեջան ու Թուրքիայի ոչ միայն կան այս գործում, այլև նաև հանդիսանում են այս ամբողջ սցենարի հիմնական պատվիրատուները։ Ուրեմն Հորար քարտեզի 10-րդ տունը եւ դրա կառավարիչը ուղիղ արտաքին կապ ունի արտաքին ուժերի հետ, այսինքն մեր 10-րդ տունը կապ ունի արտաքին Վեներան քարտեզում գտնվում է կշերքի վերջին աստիճանում եւ մոտենում է 7-րդ տան, արտաքին ուժեր Ադրբեջան եւ Թուրքիա հենց սահմանին, որտեղ գտնվում է Արեգակն ու Լուսինը։ Ասեմ իմանաք, որ այս դեպքում Հայաստանի 10-րդ տան կառավարիչ Վեներան գտնվում է հարազատ կշերքի նշանում, ինչը նշանակում է, որ իշխանությունը փորձում է ամեն գնով պահպանել իրավական տեսքը, որ ամեն ինչ օրինական է, եւ իրենք գործում են օրենքի սահմաններով, եւ ամեն ինչ ունի իրավական տեսք եւ հաշվեկշիռ։ Այն էներգետիկորեն զիջում է 7-րդ տան գտնվող ուժեղ Արեգակի, Ադրբեջանի եւ Թուրքիային։ Ասպեկտները Պլուտոնի հետ ստվերային դերը, ուրեմն Վեներայի իշխանությունը լարված հարաբերությունների ասպեկտների մեջ է ասցենդենտի վրա գտնվող Պլուտոնի գաղտնիքների ճնշումների եւ Սատուրնի ժողովրդի ճնշված վիճակի հետ։ Так, ինչպես կլինի կարմիկ հատուցում, Մարս Պլուտոնի լարված կարմիր ասպեկտների հետ է կապված, գործողությունների եւ ագրեսիայի դաշտը Մարսը կույսում։ Մարսը, որ պատասխանատու է բախումների, հարվածների եւ ռազմական եւ ֆիզիկական գործողությունների համար, կույսը, ուրեմն Վիրգո նշանում 5-րդ տանը եւ 6-րդ տների սահմանագծում է գտնվում։ Կույս նշանում Մարսը գործում է ոչ թե բացահայտ կամ մեծածավալ ճակատամարտերով, այլ հաշվարկած, կետային, սառնասիրտ եւ մեթոդիկ հարվածներով։ Սա նշանակում է, որ հնարավոր է իրականացվեն նպատակային սադրանքներ, որոնք հարվածում են երկրի կոնկրետ թույլ կետերին, օրինակ սահմանային կոնկրետ դիրքեր, ենթակառուցվածքներ կամ ներքին կայունություն։ Ներքին պայթյունավտանգությունը Տաու քառակուսի քարտեզում հստակ երևում է կարմիր գծերով կազմած եռանկյունի Տաու քառակուսին, որի գագաթներում են գտնվում ասցենդենտի վրա, ուրեմն Պլուտոնը 7-րդ տան Արեգակը, Լուսինը եւ Խոյի Նեպտունը, Սատուրնը։ Սա ցույց է տալիս, որ ներքին լարվածությունն ու պառակտումը երկրի ներսում հասել է ծայրահեղ կետի։ Եթե հասարակությունը շարունակի ներսից իրար դեմ դուրս գալ, ապա ներսից կխորտակվի եւ կջնջվի։ Ինչի՞ է պետք ներսից քայքայվում եւ քանդվում է Հայաստանը։ Գողական ռազմորկեք, սպանություններ, ճնշումներ գործադրել, զենքերով, այսպես ավտոմատներով կամ նարկոտիկներով ներսից այս հասարակությունը, այս պետությունը արդեն գնում է քանդման եւ քայքայման։ Ուրեմն այս կազմակերպությունը Վեներա Արեգակ ղեկավարություն փլուզվելու է շատ շուտով։ Ներքին պայթյունը եւ կազմաքանդումը Մարսը կույսում եւ Տաու քառակուսին ասում։ Սա բերում է ներքին կառուցվածքային փլուզում։ Մարսը կույսում հուշում է, որ հատուցումը լինելու է շատ սառնասիրտ, սա կարող է արտահայտվել մեծաթիվ աշխատակիցների կտրուկ ազատումներով։
ունենալու են ֆինանսական և իրավական հարված, Սատուրնը ռետրոգրադ երկրորդ տանը, դա է հուշում, տուգանքներ և սնանկացում է գնալու, ուրեմն ժողովրդի վրա ինչպես էս ամեն ինչը կազդի, ճգնաժամի են գնալու ժողովուրդ ջան, ինչպես որ ամիսներ առաջ Հայաստանի նատալ քարտեզը, իշխանության նատալ քարտեզը ես մեկնաբանել էի, թանկացումներին պատրաստ եղեք, որովհետև 4-ից 6 միավոր է այստեղ տալիս, այսինքն մոտավորապես ամիս կես, մեկ ամիս կես հետո կտրուկ իրավիճակը փոխվելու է և մենք գնում ենք կոշտ ճգնաժամային փուլ, բացահայտ և կոշտ ճգնաժամային փուլ, մինչև այս ընթացիկ տարվա վերջը, այստեղ Պլուտոնի ու 7-րդ տան արտաքին ուժերի լարված ասպեկտներն է դա ասում, իսկ ինչա մեզ ասում, որ այս կազմակերպությունը այո կրելու է իր կարմիկ դասը, բացահայտվելու է իր գործողությունները, հանրայնացվելու է նույնիսկ և իհարկե ոնց որ նշել էի, որ մենք աշունը, հոկտեմբեր, նոյեմբեր և դեկտեմբեր ամիսները շատ բարդ ամիսներ են լինելու Հայաստանի համար, արդեն ժողովուրդը կկենտրոնանա այս խաղերին և մենք կտեսնենք, որ այս կազմակերպությունը կփլուզվի ինչի հետ կապված, կփլուզվի իշխանական խաղերի փլուզման հետ կապված կամ իշխանության փլուզման հետ կապված, սա կլինի իր կարմիկ դասը, պատասխանատվության կենթարկվեն, կունենանք այսպես տեսանյութեր, ձայնագրություններ, որոնք պարզ կդրվեն հանրության աչքի առաջ և մենք կտեսնենք մեր ազգի իրական դավաճաններին, հայ, արցախցի, ղարաբաղցի, սպիտակ, սևեր, քոչոյական, սերժական, նիկոլական կամ ուժեղ հայաստանական և այլ այսպես մասնատված, քայքայված արդեն երկրի բուն այդ հանցագործներին, այդ կազմին կտեսնեք և կիմանաք ով են եղել իրականում այսքան տարի մեր թշնամիները և որ պետությունների հետ են համագործակցել և այո այսօր Հայաստանում այդ ծրագիրը գնում է, ներսից Հայաստանը քանդելու, քայքայելու, օրինական, անօրինական զենքեր թույլատրելու, նարկոտիկ թույլատրելու, ինչ-որ բիզնեսի հետ կապված մարդկանց բիզնեսները փակելու, ինքնասպանության դրդելու, վերևից ընկնելու, հետո էլ օրենքի սահմանում այսպես օրինական դաշտով իրենց գործողությունները, որ ամբողջ օրինական է, այսպես ամիջապես հասան, ձեռքերը ոլորեցին, քիթը գետին քսելով տարան, այս ամբողջ դրդապատճառը, այս ամեն ինչ տեղի անելում ներսից ժողովրդին քայքայելու, ուժասպառ անելու, ապաթիայի տանելու ընդամենը ծրագիրը, այսքանը և այո շնորհակալ եմ հարցի համար, իրենք կստանան իրենց կարմիկ պատիժը, բայց ժողովուրդը, որ թույլ է տվել այսքան տարի խաղալ իր վստահության հետ, ժողովուրդն էլ ունի այստեղ հատուցելու կարմիկ դաս, որ հաջորդ անգամ ամպագորգոր բառերի կամ ինչ-որ մեկ անձի չպաշտի, այլ պաշտի իր հողն ու ջուրը, իր հայրենիքը իր համար ավելի կարևոր լինի, քան ինչ-որ մի հատ անհատ